Baroze sargeli görsün kerner. Սկսենք մեր խորհրդակցությունը հիդրոմետ ծառայություն։ Համաձայն հիդրոմետ ծառայության կողմից ներկայացված տեղեկատվության այսօր ցերեկը մարտի 14-ին, 15-ին, 18-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ, մարտի 16-ից 17-ը սպասվում է անձրև։ Առավելագույն ջերմաստիճան կգրանցվի մարտի 15-ից ցերեկը +20-ից +22 աստիճան, նվազագույն ջերմաստիճան կգրանցվի մարտի 14-ի գիշերը +6-ից +8 աստիճան։ Այն Պարոն քաղաքապետ, Աշխատու ժամանակահատվածում Երևան քաղաքի ճգնաժամային կառավարման բաժնում գրանցվել է 393 դեպք, որից արտակարգ իրավիճակների մասով 107, կենցաղային բնույթի 302 դեպք, ինքնակամ շինության 2 և կոմունալ կենցաղային հարցերով ստացված ահազանգների թիվը կազմում է 18, այս կանը շնորհակալություն։ Վիոլա ջուր։ Պարոն քաղաքապետ, Հաշվետու ժամանակահատվածում գրանցվել է 682 վթար, որից 169 ջրագծի, իսկ 513-ը կոյուղագծի։ Վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդվել է 424 մետր քառակուսի ասֆալտ-բետոնե ծածկույթ, որից 330-ը արդեն իսկ վերականգնված է։ Ինչպես նաև իրականացվել է թվով 25 վթարային, 1 պլանային ջրանջատումներ, 3 դիտավորերի և 126 հեղատար ցանցերի մաքրման աշխատանքներ։ Ցանկանում եմ նաև տեղեկացնել պարոն քաղաքապետ, որ համաձայն ձեր առաջարկի Թումանյան փողոցում գիշերային ժամերին իրականացվել է ջրանջատում և թվով 3 իրավունքները արդեն տեղադրված են։ Շատ շնորհակալ եմ։ Երևան գազ։ Պարոն քաղաքապետ, 2 վթար է արձանագրվել Հաշվետու ժամանակահատվածում ԳԳՄ-ի սպասարկման տարածքում, 2 դեպքում էլ վթարները հետևանք ուժեղ քամին եղել, վթարավերականգնողական աշխատանքներն ավարտված են։ Հետ Պարոն քաղաքապետ, անցած շաբաթվա ընթացքում ունեցել եք ընդամենը 60 անջատում, որից 45 վթարային, 15 պլանային։ Նորմալ է, խնդիր չունեք արդյոք։ Երևան ջո։ Պարոն քաղաքապետ, ընթանում են գարնանախապատրաստական աշխատանքները, ջրանցների մաքրումը, պոմպերի վերանորոգումը և ջրագծերի վերանորոգման զոդման աշխատանքները։ Շատ բարի, մի հատ հարցելի, այդ Մալացև արջական շրջանում, Դալմայի ջրանցքի այդ կանալը, որ կա էլ, այնտեղ էլ ամբողջությամբ աղբով ալեցված էլի, այնտեղ ունենք ինչ-որ աղբավորշիչ ցանց կամ այլ բան։ Մենք բոլոր ջրանցքների վրա ունենք ճաղավանդակներ և պարբերաբար կատարվում են մաքրման աշխատանքներ, այլ կերպ հնարավոր չի։ Շատ բարի, Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմին։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի թեժգծի հեռախոս համարին գրանցվել է 7 ահազանգ, որոնք վերաբերվել են Սննդամթերքի պայմաններին և մաքրության խնդիրներին։ Բոլոր ահազանգերի մասով իրականացվել են վերահսկողական աշխատանքներ, արտարոց դեպքեր շաբաթվա ընթացքում չենք ունեցել։ Շատ բարի, Երևան ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, Հաշվետու ժամանակահատվածում Երևանի ավտոբուս վարկաշինական ընկերության կողմից սպասարկվող 40 երթուղիներում աշխատել են ընդհանուր թվով 1993 շարժակազ, որից 545-ը մագնիշի, 1035-ը ժոնտոգ մագնիշի ավտոբուսներ և 418 ավտոմեքենա փոքր դասի գազել մագնիշի միկրոավտոբուսներ։ Տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 11 պատահար առանց լուրջ հետևանքների, այսքանը շնորհակալություն։ Էլեկտրատրանսպորտ ՓԲ։ Պարոն քաղաքապետ, Հաշվետու շաբաթվա ընթացքում երթուղիներում շահագործվել է թվով 238 շարժակազ, պատահարներ չեն գրանցվել։ Երևան տրանս։ Քաղաքապետ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքային օրերին սպասարկող մեքենաների միջին քանակ, ավտոբուսներ 405, մասնավոր ընկերությունների կողմից սպասարկող միկրոավտոբուսներ 286, տրոլեյբուսներ 35։ Զեկուցում եմ նաև, որ մարտի 3-ից 9-ին ընկած ժամանակահատվածում ընկերության թեժգից հեռախոս համարին ստացվել է թվով 15, քաղաքապետարանի թեժգից հեռախոս համարին 11 ահազանգ, կատարվել են ուսումնասիրություններ, ահազանգերից 12-ին տրվել է լուծում, իսկ 3-ը քննարկման փուլում է, այսքանը շնորհակալություն։ Շատ բարի, Մետրոպոլիտեն։ Պարոն քաղաքապետ, Հաշվետու ժամանակահատվածում Մետրոպոլիտենում ուղևորափոխադրումը կազմել է 477.395 ուղևոր, ից է դուրս բերվել 2742 գնացք, փոխարինվել է 28 հատ փայտակոչ, 2 հատ ռելս։ Ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել, պարոն քաղաքապետ, փայտակոչերի մրցույթը կայացել է, հաղթողում ենք, իսկ ռելսների մասով մրցույթը կայացել է, բայց մասնակից չկա, նորից պետք է վերահայտարարեն։ Այսքան շնորհակալություն։ Շատ բարի, մենք նախորդ հանդիպմանը Մետրոպոլիտենում, որ պայմանավորվեցինք, մի քանի կայարանների շարժասանդուղներ կար, որ պետքա
երկուսը փոխարինենք, չէ՞, մեկը արդիականացնենք, դրամասով դրամասով աշխատանքները կատարվում է։ Շատ զարի, մենք ուրեմն այս շաբաթ ուրբաթորը նորից կհանդիպենք, մի հատ ընթացք հասկանանք ինչ է, մեկ այն արձանագրությունը, որ ուղարկել եք, դրա մասին ոնց որ բան չկար նշած, մեջ չխնդրեմ, մի հատ նորից վերանայեք։ Շատ լավ, շտաբ ուժօգնություն։ Պարոն քաղաքապետ, տապոկնության կանչերի ընդհանուր թիվը 5,940, հիվանդանոց է տեղափոխվել 1,240 հիվանդ, մանկական կանչերի թիվը 674, հիվանդանոց է տեղափոխվել 207 երեխա։ Այսքանը, շնորհակալություն։ Երկախլույս։ Պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթ արտաքին լուսավորության ցանցի վերաբերյալ ստացվել է 109 ազանգ, վթարների մեծ մասը վերականգնված են։ Ավտովթարների հետևանքով տեղի ունեցել 3 դեպք, վնասվել 3 քենասյուն, 3 լուսատու։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ բարի, անցնենք հանձնարարականներին։ Առողջապահության վարչությանը զգողական 1 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Հարգելի պարոն քաղաքապետ, նախորդ շաբաթվա ընթացքում շտաբ օգնության ծառայության կողմից արձանագրվել է 27 վթար վրաերթ, որից տուժած 37, մահ 1։ Երևան քաղաքում գրանցված մահվան դեպքերի թիվը կազմում է 124։ Պոլիկլինիկաներում հաճախումների թիվը կազմում է 34,652 և Երևան քաղաքում ծնված երեխաների թիվը կազմում է 386, որից 192 տղա, 194 աղջիկ։ Շնորհակալություն։ Շատ բարի, պարոն Ասատրյան, ոնց որ ինչ որ վիրուս կա, հա, այտենց բոլորը հիվանդ են նաև քաղաքապետարանում, չգիտեմ, այտենց շատ են։ Այո, դեպքերը շատ են, պարոն քաղաքապետ, այդ թվում պայմանավորված իր կարմրուկով պայմանավորված իրավիճակը ևս չի դադարել, մենք նախորդ երկու շաբթի օրը ձեր համաձայնությամբ կազմակերպեցինք նաև պատվաստում քաղաքապետարանում, բայց շատ ցածր դիմելույթուն է եղել 5 հոգի, բայց շարունակում ենք իրազեկել բոլորին։ Այդքան։ Շատ բարի, լրատվական վարչություն, մենք ինչ որ իրազեկման հետ կապված ինչ որ բան արել ենք այս հարցով։ Պարոն քաղաքապետ, անցյալ շաբաթ խորհրդակցությունից հետո հատուկ ընդգծվել է այդ մասը, բայց եթե անհրաժեշտություն կա, առանձին է շաբաթ, առանձին։ Չէ, առանձին նյութ խնդրում եմ պատրաստել, նաև առողջապահության նախարարության հետ համաձայնեցնենք այդ նյութը։ Շատ լավ։ Շատ բարի, անցնենք առաջ։ Ֆինանսական վարչությանը զգողական 127, ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ նոր բարեկարգում ընկերության կամազ մակնիշի մեքենաների վերանորոգման համար մրցույթ հայտարարելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, կանաչապատման հողակի կողմից նախնական ներկայացվել է շուրջ 50 միլիոն դրամի ծախս, առաջարկում եմ 15-ի 6-ով հայտարարեն մրցույթը, փաստացի ֆինանսավորման չափ պարզառնալուց հետո կտրամադրենք գումարները։ Շատ բարի, մրցույթը ով ա դնելու, պարոն Բեգյան։ Պարոն Բեգյանի հետ խոսացի, իրան գրություն էին գրել, որ պատասխանատու ստորաբաժանում իրանք հանդես գան, նախ բանը հայտնել պատրաստ ասել։ Շատ բարի, պարոն Բեգյան, երբ կդնենք մրցույթի։ Կարծում եմ քաղաքապետարանը պիտի դինի, ուղղակի մենք պատասխանատու ստորաբաժանումը մենք ենք լինում։ Հա։ Եթե պետք է մենք դնենք, տարբերություն չկա, բայց պարոն քաղաքապետ, կամ պիտի հենց կանաչապատման հողակը ներկայացնի, կամ բնապահպանության վարչությունը։ Շատ բարի, այդ հարցը ինձ բան չի, այդքան էլ չի հետաքրքրում, էլի որպես այդպեսին, ինձ պետք է որ այդ ավտոմեքենաները սարքին լինեն, խնդրում եմ երեքով հավաքվեք, կանաչապատման վարչություն, պարոն Բեգյան, պարոն Արաշեցյան, որոշում կայացրեք, անցնենք առաջ։ Անցնենք առաջ։ Ֆինանսական անշարժույթի կառավարման վարչություններին, մատակարարման և տեխնիկական սպասարկման ծառայությանը, տրանսպորտի վարչությանը, Երևան տրանս ընկերությանը, զսկողական 10, զեկուցել քաղաքապետանի հաշվեքշռում գտնվող ոչ պիտանի ավտոմեքենաների դուրսգրման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Երևան հիմնադրամի 12 մեքենի տրանսպորտային միջոցներ արդեն օտարվել են, մեկի մասով նորից կրկնակի աճուրդի է ներկայացվել։ Քաղաքաշինություն ՓԲ-ի տրանսպորտային միջոցի մեկնարկային գինը ստանալուց հետո կներկայացվի աճուրդի, 55 դպրոցի մեքենայի վերագնահատումը ավարտվել է, ներկայացված է աճուրդի, ձևավորում ՓԲ-ի թվով 2 ավտոմեքենաների մասով ԳԱԶ 3110-ը ներկայացվել է աճուրդի, ավտոաշտարակի մասով ուզում են վերանորոգեն շահագործման նպատակով։ Կռունկ մալացիա ՓԲ-ի 2 ձուն բարձող մեքենաների մասով իրականացվում է վերագնահատում։ Երևան տրանս ՓԲ-ի հաշվեկշռում հաշվառված կանգառասրահների մասով էլ աճուրդը կայացել է, իրականացվում են տեղափոխման աշխատանքներ։
Թեյոսյան եւ Գյուրջան հասարակում գտնվող թվով 32 մեքենաների հաշվետվությունը ներկայացրել ենք մատակարարման եւ տեխնիկական սպասարկման ծառայությանը աջուրդի ներկայացնելու համար։ Նաեւ կուզեի դեկասնել, որ Թեյոսյան հասարակում մասնավորի տարածքում, որ տեխնիկա ունենք տեղակայված, կոմունալ վարչության կողմից տեղափոխվել է այլ տարածք արդեն։ Շատ բարի, Երևան տրանսում նաև գովազդային վահանակներ ունենք, գովազդի վարձություն, խնդրեմ, ինչ տեղեկություն ունենք, ընդեղ ինչ-որ դատական գործ կար, հետո ասել էին, որ գգան կտանեն, դրա մասով ինչ-որ բան արվել է։ Հա, իրան գրություն էին գրել, պարոն քաղաքապետ, իրանցից ուզել ենք հիմնավոր փաստաթղթերը, որ այդ վահանակները իրանցնա, ԵԳԱՍՊ-ի մասին է խոսքը, իրանք այդ հիմնավոր փաստաթղթերը կներկայացնեն, ու իրանց վահանակները կտանք իրանց։ Շատ բարի, բայց եթե չեմ սխալվում, այս խոսակցությունը մեկ ամիս առաջ է եղել ու ոնց հասկանում, ոչ մի բան տեղ չի շարժվել, ինչ ենք անում դրա մասով։ Մենք գրությունով իրանց ուղարկել ենք, բայց ես այսօր անձամբ չկապտում իրանց հետ, որ այդ դեր արա։ Իրավաբանական վարձություն չենք կարա սպասենք, էլի, եթե մի հատ պրոցեսը նայեք ոնց է, եթե պետքա ուրեմն մտնենք դատարան, տիրազուրկ ճանաչենք, հա, չենք կարա սպասենք, տենանք երբ են իրանք փաստաթղթերը բերում, եթե իրանց նա, ուրեմն շատ արագ կարան բերեն, էլի, հիմա մեր տարածքի իրանց համար պահեստ չի, էլի, որպես չի կարա ծառայ։ Թոտանեն իրենց, եթե իրենց ապրանքն է, թոտանեն, եթե չէ, ապա իրազուրկ ճանաչենք, համապատասխան գործողությունները անենք։ Անցնենք առաջ։ Զարգացման և ներդրումային ծրագրերի վարչությանը սկողական 12 զեկուցել է ներգաղթնայողության ծրագրի շրջանակներում մայրաքաղաքի թվով 6 մանկապարտեզների տանիքներում իրականացվող աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, թվով 5 մանկապարտեզներում աշխատանքները ավարտվել են, կենտրոն վարչական շրջանի 19 մանկապարտեզի մասով մակը դիմել է մեր շինբարեկարգման վարչության որոշակի փոփոխությունները նախագծային ուզումանի պրոցեսի մեջ, կարծում եմ այդ փոփոխությունները անելուց հետո դա էլ կավարտենք։ Ինչ ժամկետում, պարոն Հարությունյան, ըստ ես ինչ ժամկետում մեկ շաբաթվա ընթացքում ձեզ ասեմ, որ արդեն անձնարական երկու շաբաթով երկարաձգեք։ Ընդ կարծես թե մեծ մասը ավարտված է, տանիքները հավաքված է, արանքային մասի լուծման հարց կար ակնարկել։ Շատ բան։ Կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակին, տրանսպորտի վարչությանը, Երկաղլույս, Երևանի ավտոբուս, Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերություններին, Երևանի աղբանություն և սանիտարական մակրում համայնքային հիմնարկին, վարչական շրջանների ղեկավարներին, հսկողական 18, զեկուցել հասարակական տրանսպորտի երթևեկությունը, ճանապարհային նշանների, արտաքին լուսավորության լուսատոների տեսանելիությունը և բակային տարածներում աղբատարան մեքենաների մուտքը խոչընդոտող ծառերի հետման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, ուզում եմ զեկուցել, որ այսօրվանից մեկնարկել է գարնանային հետի աշխատանքները, բոլոր այդ հասցեները, որը ստացել ենք Երկաղլույսից, որ խոչընդոտում են լուսավորությունը գիշերային, հիմա առաջնահերթ զբաղված ենք այդ հարցով, մասնավորապես Բաղրամյան պողոտանը, որտեղ սկսել ենք աշխատանքները։ Շատ բարի, վարչական շրջաններ լուսացույցերի նշանների նույնպես ձեր վարչական շրջաններում նայեք ու համապատասխան տեղեկատվություն տվեք կանաչապատման մեր հոակին, նաև ոստիկանությանը կխնդրեմ, որպեսզի մեզ հետման աշխատանքներին աջակցեն անպայման։ Շատ բարի, պարոն Բեգյան, ոստիկանության հետ խնդրում եմ, արդեն համաձայնացրեք, հա, շնորհակալություն։ Շատ բարի։ Տրանսպորտի վարչությանը, Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերությանը, սկողական 22, զեկուցել Երևանի էլեկտրատրանսպորտ ընկերության հավաքակայանում շարժակազմի լվացման նոր ժամանակակից կայանի կառուցման մասին։ Պարոն քաղաքապետ, շինարարական աշխատանքները այսօրվա արդեն ավարտենք, մոյկեն լարսում է գտնվում, գալուն պես կտեղադրվի մոյկեն իրատեղը։ Հասկանալի է, փակ է, չէ՞, ոնց որ լարսը ճիշտ է մամլում։ Պարոն Սեթրյակյան, մեր անվազույքերն էլ ա, չէ՞, լարսում գտնվում։ Լարսում են, արդեն երևի պես վաղակամիսօր դուրս կգան, արդեն խոսել ենք ընդեղ։ Շատ բարի, անցնենք։ Տրանսպորտի վարչությանը, Parking City Service ընկերությանը, կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հոակին, հսկողական 102, զեկուցել հասարակական տրանսպորտի կանգառների սահմանները մեծացնելու ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, գույքագրման աշխատանքները ավարտվել են 90%-ով, մնացել է կենտրոն վարչական շրջանը, այդ աշխատանքը, կենտրոն ներողություն և Արաբկիրը Կիսատ, այդ երկուսը ավարտելուց արդեն ձեզ կներկայացնեմ տեղեկատվությունը։ Նուբարաշենը արել եք, չէ՞։ Նուբարաշեն, Մալացիա, Սեբաստիա, Շենգավիթ, Էրեբունի ամբողջը համարը արել։ Շատ բարի, իսկ այն տրամաբանությամբ է կարևոր, որ մենք 18 մետրանոց ավտոբուսել ենք շահագործելու,
Ճիշտ եմ հասկանում, միավոր ժամանակում յուրաքանչյուր կանգառում քանի ավտոբուս կարա կանգնի։ Հիմնական մայրուղային փողոցները, պարոն քաղաքապետ, ու մեր ըստ երթուղիների արդեն բաշխվածությունը կտակ։ Հասկանալ է, նոր ցանցի տրամաբանության շրջանակները մեկ չէ, կանգառի երկարությունը հանասան։ Շատ բարի։ Ուրեմն հանձնարարականը երկու շաբաթով երկարաձգենք, բայց ի մոտ քննարկում մի հատ կանենք տրանսպորտ բանով ընդհանուր էլի։ Շատ բարի։ Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը սկողական 28 ուսումնասիրել եւ ներկայացնել առաջարկություն քարտեզների վրա նոր անվանակոչված փողոցների, դպրոցների եւ Երևանի ենթակայության այլ հաստատությունների ճիշտ անվանումներն ապահովելու վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, այս հանձնարարականի մասով քարտեզներ այստեղ նկատի է ունենում ինտերնետ միջավայրում գործող մասնավոր ընկերություններին պատկանող քարտեզային պլատֆորմները, ինչպիսիք են Google, Yandex եւ այլն։ Նախկինում նման փորձառություն ունեցել ենք, նման առաջադրանք տրվել է եւ պաշտոնական նամակագրությունը այստեղ փորձ ցույց է տալիս, որ արդյունավետ չէ։ Որպես կանոն նման պլատֆորմներում քարտեզային կոնտենտը ստեղծվում, ձևափոխվում է բարձր ռեյտինգով օգտատերերի կողմից եւ այնուհետ հաստատվում է մոդերատորների կողմից։ Իհարկե մենք այս պլատֆորմներում բացել ենք նման օգտատերեր, բայց այս փոփոխությունները, որպեսի վերջում իրականում քարտեզի վրա ազդեցություն ունենան, բավական երկար ժամանակ է պետք օգտատերերի ռեյտինգի բարձրացման եւ այլն մասով։ Շատ բարի, մենք այս հանձնարարականը 22-ը 11-ին 22 թվականն է տրվել, ուզում եմ հասկանամ ու բավական երկար ժամանակա, որ կա, էլի հիմա ինչ է առաջարկում պարոն Մանուկյան, ոնց պետք է հատուցենք այս հարցը։ Պարոն քաղաքապետ, իրականում նման պլատֆորմներում այսպես փող վերահսկելության մեխանիզմ կա եւ մեկ օգտատերի կողմից որևէ բան փոխել կամ ստեղծելը բավարար չի, դա արվում է բազմաթիվ օգտատերերի կողմից, նույն բանը փոխելուց հետո մոդերատորի կողմից նոր հաստատում է ստացվում եւ ռեյտինգը բարձանում է, երբ որ շատ ակտիվ է օգտվողը։ Այսինքն առանձին աշխատող, ես վստահ եմ որ այնտեղ հնարավորություն կլինի, եթե պետական մարմնի կողմից է ինչ որ բան կա բացված, ապա այդ աղբյուրը ավելի վստահելի է, քան պարզապես, չգիտեմ, սովորական աննազգանով բացված ինչ որ մեկը, որ փորձում է ինչ որ բան փոխի, այդ տրամաբանության շրջանակում դուք ճիշտ եք ասում, էլի։ Բայց եթե նույն այդ պլատֆորմի, հա, կառավարիչներին մենք որպես քաղաքապետարան հանդես գանք, հա, չգիտեմ, որպես կադաստրը հանդես գա, դա ճշգրիտ տեղեկատվություն է ստացվում։ Ես կարծում եմ ուղղությունը կա ու պետք է աշխատել այդ հասկանալ ոնց են այդ անում։ Շատ լավ, կփորձենք քիչ ավելի ակտիվ այդ ուղղությամբ աշխատենք։ Չէ, դե ակտիվ է, հիմա 4 ամիս անց է, ավելի ակտիվ ի՞նչ կա, 2։ Մի շաբաթ զեկուցեք ինձ դրա մասին, պարոն Մանուկյան, վստահ եմ հնարավորություն կա անելու։ Շատ լավ։ Լավ։ Մարդկային ռեսուրսների կառավարման վարչությանը քաղաքապետանի աշխատակազմի կառուցվածքային ստորաբաժանումների ղեկավարներին հսկողական 130 ուսումնասիրել քաղաքապետանի աշխատակազմի կառուցվածքային ստորաբաժանումների կանոնադրությունները եւ զեկուցել դրանց վերանայման անհրաժեշտության վերաբերյալ։ Տեղեկացնում եմ պարոն Սարգսյան, որ գործընթացը ընթացքի մեջ է եւ մի շարք բարձություններ արդեն ներկայացրել են, բավականին լուրջ շտկումներ կար, որոնք որ արվել են եւ շրջանառության մեջ է դրվել մի քանի կանոնադրություններ, իսկ այն բարձությունները, որտեղ որ կառուցվածքային որոշ փոփոխություն չեն կարել, ուղղակի հաստատվել է, որ կառուցվածքում որոշ փոփոխության արդյունքում կանոնադրությունը խնդիրներ չունի եւ շարունակում են իրենց կանոնադրությամբ, բայց դեռևս շարունակական գործընթաց է, որտեղ դեռ կան վարչություններ, որոնք որ չեն ներառել այս փոփոխությունները։ Տիգին Մարկերյան, այդ ընդհանուր չպրոցեսը նկարագրեցիք, բայց ինձ հասցեական է պետք, խնդրում եմ ցուցականել բոլոր վարչությունները ու բաժինները, որը որ ունենք, ու երկու շաբաթ հետո ըստ վարչությունների զեկուցել, որ ստե փոփոխությունը արվել է, ստեղ ընթացքի մեջ է, ստեղ անհրաժեշտություն չկա, մնացել է այսքան, հասցեական էլի։ Շատ լավ, շնորհակալ։ Երկու շաբաթով երկարաձգեք։ Բնապահպանության գնումների ֆինանսական վարչություններին կանաչապատում եւ շրջակայական միջավայրի պահպանություն հուակին հսկողական 31 զեկուցել Երևանյան լճի ափամերձ տարածքի մաքրման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Երևանյան լճի տարածքի ափամերձ տարածքի մաքրման աշխատանքները ավարտված են։ Չէ, ես նոր
Այս նոր մրցույթի մասին է խոսքը։ Հրազդանի կիրճը։ Հրազդանի, հա։ Հրազդանի կիրճը մրցույթը չի կայացել մասնակից չլինելու պատճառով, նորից պետք է դնենք։ Հասկանալ եմ, նորից պետք է հայտարարեք։ Լավ, շատ բարի, երեք շաբաթը ժամկետով երկարաձգեք։ Բնապահպանության վարչությունը։ Կներեք, բայց ցողման աշխատանքները սկսում ենք, չէ՞։ Այո, ցողման աշխատանքը հաղթող է ճանաչվել, համաձայնագիրը արդեն պետք է կնքվի ու խոսենք իրենց հետ, պայմանավորվենք։ Հա, այդ պրոցեսը մի փոքր արագացնենք, գիտեք, եղանակային պայմաններից կախված է, որպեսզի չստացվի այդ համաձայնագիրը կնքենք պայմանական հունիսին, էլի։ Հա, չէ, հաշվի ենք առել, խոսենք իրենց հետ ժամկետներով։ Շատ բարի։ Ուրեմն մյուս գործակարգարին նաև այդ ցողման աշխատանքների մասին զեկուցել։ Բնապահպանության վարչությանը սկողական 36 զեկուցել աղբավորսիչներ ձեռք բերելու նպատակով մրցույթ հայտարարելու ուղղությամբ իրականացված աշխատանքների արդյունքների մասին։ Կներեք, հա, սկողական 31-ը Երևանյան լճի փոխարեն Հրազդան, հա, բանալիք ձևակերպումը տվեք, աղբավորսիչներից ինչ ունենք։ Պարոն քաղաքապետ, հայտը ուղարկվել է գնումների վարչություն։ Այսինքն ունենք նախագիծ, փորձակնություն անցած, հա, ճիշտ եմ հասկանում, դեր հիմա մրցույթ ենք հայտարում ապրանքների ծառայությունների ձեռքբերման։ Պարոն քաղաքապետ, նոր մրցույթ ենք հայտարարում աղբավորսիչների համար, նախագիծ։ Նախագծի մրցույթ, շատ բարի։ Այսինքն նախագծման երբ եք ուղարկի գնումներ։ Անցյալ շաբաթ ենք ուղարկել։ Տիկին Օսիպյան, խնդրում եմ մի հատ ընթացքը նայեք, հասկանանք, որտեղ այդ արագտեն ենք էլ այդ մրցույթը։ Կարգադրության։ Շատ բարի, շնորհակալություն, հանձնարարականը երկարաձգեք երեք շաբաթով։ Բնապահպանության, շինարարության և բարեկարգման վարչություններին հսկողական 38 զեկուցել Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանի հարակից լանջերի ոռոգման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, շինարարների և կանաչապատման մեր գործընկերների հետ տեղում կրկնակի անգամ արդեն ուսումնասիրվել է։ Այնտեղ խնդիրը ավելի շատ աշխատացնելու է կապված։ Շատ բարի, այսինքն շինարական, չգիտեմ, հանգույցների հետ կապված, ոչ մի տենց խնդիր չունենք։ Պարոն Սարգսյան, ինչ ենք անում այդտեղ, որ ոռոգումը նորմալ լինի, բանի։ Պարոն քաղաքապետ, թանգարանի տնօրինության հետ քննարկում ենք ունեցել, հավանաբար մեկ հաստիկի փոփոխության ավելացման դեպքում կարողանանք սպասարկել ավելի բարձր մակարդակ։ Կազմակերպեք, կազմակերպեք։ Ուրեմն ես հանձնարարականը վերահսկում եմ ձեզ, շատ լավ, երկշաբաթը ժամկետ տվեք, անցնենք առաջ։ Բնապահպանության, արտաքին կապերի և անշարժգուհի կառավարման վարչություններին հսկողական 40, Երևանի և Իլդ-Ֆրանսի շրջանային խորհրդի հետ համագործակցության շրջանակներում քննարկել Երևան համայնքում առկա որևէ փակ հանքավայրի տարած կանաչապատելու հարցը և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, հանդիպում եմ ունեցել Իլդ-Ֆրանս կազմակերպության հետ, քննարկել ենք և հաջորդ շաբաթ նախատեսվում է հանդիպում կազմակերպել կոնկրետ հանքի գծով մասնագետի հետ, որ այցելելու է մեզ և դրանից հետո արդեն պարզ կլինի։ Շատ բարի, այսինքն դեռ մասնագետը Հայաստանում չի։ Շատ բարի, երկշաբաթը ժամկետով երկարաձգեք։ Շինարարության և բարեկարգման, սպորտի և երիտասարդության հարցերի վարչություններին հսկողական 41 զեկուցել Որքաուտ մարզաձևը զարգացնելու նպատակով տարածքի շինարական աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, 4 վարչական շրջաններում, այսինքն Մալացիա, Սեբաստիա, Աջափնյակ, Դավիթաշեն, Առատգիր համայնքներում կատարվել են հողային աշխատանքներ, նաև տեղադրվել է մարզասարքերը, այնտեղ խնդիրներ կա, իրանք կվերացնեն։ Եվս 4 համայնքներում էլ արդեն հողային աշխատանքներն են ընթանում։ Շատ բարի, երբ կավարտենք ասես։ Ժամանակի մեջ կտեղավորենք։ Իսկ երբ է ժամանակը։ Ժամանակը 14 26 04 23 24։ Լավ, երեք շաբաթը ժամկետով հանձնարարականը երկարաձգեք։ Շինարարության և բարեկարգման, զարգացման և ներդրումային ծրագրերի ֆինանսական վարչություններին հսկողական 131 զեկուցել էներգախնայողության ծրագրի շրջանակներում 2022 թվականին կատարված աշխատանքների վերաբերյալ ՄԱԿ-ի գործընկերներին տեղեկատվություն տրամադրելու գործընթացի մասին։ Պարոն քաղաքապետ, գրությունը տրամադրել ենք արդեն ձեր ստորագրման կարծում, այսօր պատրաստագրությունը ՄԱԿ-ը ուղարկվող։ Լավ, հանձնարարականը ուրեմն կատարված դնենք, անցնենք առաջ։
Շինարարության եւ բարեկարգման վարչության ըսկողական 42 զեկուցել շտաբ բուժօգնություն ընկերության շենքի տանիքի վերանորոգման նախագծային աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, արդեն շինարարության մրցույթն է եղել, աշխատանքները սկսված են, տանիքը կանման աշխատանքներն էլ ավարտված։ Ընթացքի մեջ է։ Ընթացքի մեջ է։ Ճիշտ, շատ բարի։ Եկեք ուրեմն հանձնարարականը կատարված տնենք, անցնենք ընթացքը վերահսկենք։ Շինարարության եւ բարեկարգման վարչության ըսկողական 44 ներկայացնել տեղեկատվություն Նոր Արաբկիր զբոսայգում իրականացված բարեկարգման աշխատանքներում արկա թերությունների վերացման ուղղությամբ ձեռնարկված միջոցառումների մասին։ Պարոն քաղաքապետ, Նոր Արաբկիր զբոսայգում իրականացված բարեկարգման աշխատանքների պայմանագիրը կնքվել է 2012-2022 թվականի աշխատանքները կսկսվեն ֆինանսական միջոցները տրամադրելուց հետո։ Սլիվի հարցն է մնացել։ Ինչ սլիվը։ Հա, հա, հիշում եմ։ Ֆինանսական հարցը լինի։ Շատ բարի, դիմել եք, որ ֆինանսական միջոցներ հատկացնեն։ Պարոն Արշեցյան, խնդրում եմ այդ հարցին հաստատակնը փոքր գումարային ընդդիմի։ Անցնենք առաջ։ Շինարարության եւ բարեկարգման վարչությանը սկողական 106 զեկուցել Երևան տրանս ՓԲ-ի տարածքում ավտոբուսների լվացման կայանի վերափոխման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, Երևան տրանս ՓԲ-ի տարածքում ավտոբուսների լվացման կայանի վերափոխման եւ տարածքի բարեկարգման աշխատանքների համար կազմված նախաշիվները պատրաստ են։ Նախաշիվների կազմման պայմանագրերը քննման փուլում են։ Երբ մրցույթ հայտարարենք։ Այստես։ Մրցույթը արդեն ունենք, բնական կանխում է պայմանագիրը։ Այսինքն արդեն մրցույթը հայտարարել եք շինարարական աշխատանքների։ Շինարարական չէ։ Նախագծանախահաշվայինը կնքման փուլում է, հետո կա։ Չէ, նախագծանախահաշվայինով չպետք է լներ, այդ թերությունների ակտ պետք է կազմվեր, թերությունների ակտով անենք, ընդը նախագիծ պետք չէ։ Այդ քննարկել ենք մի անգամ։ Հաջորդ գործակարգարականի զեկուցեք։ Անպայման։ Շինարարության եւ բարեկարգման վարչությանը սկողական 116 ուսումնասիրել եւ Երևանի Շենգավիթի համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցում հովացման համակարգի ներդրման համար ներկայացնել առաջարկություն։ Պարոն քաղաքապետ, Երևանի Շենգավիթի համալիր մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցում հովացման համակարգի ներդրման համար պետք է կազմի նախարարշիվ թերությունների ակտ։ Սակայն գնագոյացման հետ կապված խնդիրներ կային, ճշտելուց հետո կուղարկվի գնումների վարչություն։ Չէ, ընդ թեր ես կարծում թերությունների ակտ պետք չի, բայց այդը նախագիծ է պետք։ Դա մարդ այնտեղ բան չկա, էլ ընդհանրապես հովացման համակարգ չկա, դա թերությունների ակտ պետք չի, նախագիծ է պետք լինել այդտեղ։ Պատվիրեք։ Հիմա երբ կունենանք, էլի երբ ենք անելու։ Այս շաբաթ արդեն կուղարկենք, պարոն։ Ինչը կուղարկեք։ Նա մենք ունենք համ նախահաշվային բանով։ Համ նախա գծայինով կուղարկենք մենք։ Ում կուղա, ի՞նչ կուղարկեք, էլի, ում եք կուղարկել։ Ունների վարչություն։ Որ ի՞նչ ձեռք բերեն։ Արդեն հովացման համակարգը, թե նախագծման աշխատանքը։ Հովացման համակարգի հետ կապված։ Միանգամից հովացման համակարգը։ Շատ բարի։ Հանձնարարականը մեկ շաբաթով երկարաձգեք։ Շինարարության եւ բարեկարգման վարչությանը սկողական 132 ձեռնարկել համապատասխան միջոցներ նոր կառուցված ճանապարհների սպասարկման համար մրցույթ հայտարարելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, ճանապարհների սպասարկման համար մրցույթի հայտերի բացման օրն է 20/03/23 թվականը։ Երբ 20/03/23-ի։ Շատ բարի, ուրեմն 27/03 հանձնարարական տեղափոխեք։ Շինարարության եւ բարեկարգման վարչությանը սկողական 133 Երևան տրանս ընկերության տարածքում բարեկարգման աշխատանքներ իրականացնելու նպատակով կազմել նախահաշիվ եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, նախահաշիվը կազմված է, սպասում ենք նախահաշվային կազմավորանի հետ կնքման փուլում է, էլի որ հաստատեն արդեն։ Ինչը հաստատեն։ Նախահաշիվը։ Ով հաստատի։ Հաղթող կազմակերպություն, Թալգրիքն է հաստատում, Թալգրիքը։ Չէ, կազմակերպության անունը չեմ ուզում, փորձակնողը, հա, հաստատի նախահաշիվը։
Երբ կունենանք վերջնական ասես։ Ճշտենք ասենք։ Հա։ Ճշտենք ասենք, պարոն քաղաքապետ։ Շատ բարի, ասենք առաջ հաջորդ գործակարգական զեկուցեն։ Շինարարության եւ Բարեկարգման վարչությանը սկողական 134 ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ մայրաքաղաքի հանրակրթական որոշ դպրոցների տանիքներ տոգորման նյութով մշակելու նպատակով մրցույթ հայտարարելու ուղղությամբ եւ զեկուցել։ Պարոն քաղաքապետ, մայրաքաղաքի հանրակրթական որոշ դպրոցների տանիքների տոգորման նյութով մշակելու նպատակով ծառայությունների մատուցման ձեռբերման հայտը պատրաստ է 10/03/23 թվականի, ուղարկվել է գնումների վարչություն։ Շատ բարի, 27/03-ին ընթացքի մասին զեկուցել։ Շինարարության եւ Բարեկարգման վարչությանը Դավթաշեն վարչական շրջանի ղեկավարին հսկողական 55 Դավթաշեն վարչական շրջանի կենտրոնական զբոսայգու բարեկարգման աշխատանքների համար պատվիրել նախագիծ։ Պարոն քաղաքապետ, Դավթաշեն վարչական շրջանի կենտրոնական զբոսայգի բարեկարգման աշխատանքների նախագիծը համաձայնությամբ փուլում է մեր գործընկերների հետ՝ Երկաղլուսի կանաչապատման եւ ջրային կառույցների հետ։ Երբ կունենանք սկսես վերջնական համաձայնեցված։ Քննարկենք, պարոն քաղաքապետ, եւ շաբաթվա վերջ կունենանք։ Երկու շաբաթով հանձնարարականը երկարաձգեք։ Շինարարության եւ Բարեկարգման տրանսպորտի վարչություններին հսկողական 107 ձեկուցել հետիոտնային կանչովի լուսացույցերի փորձակնության արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, ըստ փորձակնության նախագծանախահաշվային փաստաթղթերի մեջ առկա էին մի շարք անհամապատասխանություններ, նախագծողը դեռ թերությունները լրամշակված չի ուղարկել կրկնակի փորձակնության։ Պարոն Սարգսյան, այս արտահայտությունը, եթե չեմ սխալվում, անցած շաբաթ կամ նախորդ շաբաթ նույն ձևի լսել եմ, ի՞նչ է երկու շաբաթը։ Անցած երեք շաբաթի օրը ուղարկել է, այսինքն մշակված տարբերակը ուղարկել է փորձակնողին, անցած երեք շաբաթի։ Մարտի 8-ին, չէ՞։ 7-ն է, հա, մարտի 7-ին է ուղարկել։ Հիմա ի՞նչ ենք անում Շին բարեկարգման վարչությունը։ Պարոն քաղաքապետ, մեր տեղեկությամբ փորձակնության չի ուղարկվել։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ շփվեք էլի Շին բարեկարգման վարչության հետ, իրար հետ շփվեք, հասկացեք որտեղ այդ բանը, նախագծերը հայտնվում են։ Հաջորդ գործակարգական զեկուցել, անցնենք առաջ։ Զորահավաքային հարցերի եւ քաղաքացիական պաշտպանության Շինարարության եւ Բարեկարգման վարչություններին հսկողական 68 զեկուցել Երևան քաղաքում առկա չաշխատող հիդրանտների վերանորոգման կամ փոխարինման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների ընթացքի չգործող թվով 101 հիդրանտների վերանորոգման նախագծանախահաշվային փաստաթղթերի, թվով 3 հիդրանտների վերանորոգման մրցույթների եւ համադրման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, երկրորդ փուլով նախատեսված 50 հիդրանտները տեղադրվել են, նաև իրականացվել են տեղադրված հիդրանտներից թվով 37-ի ուսումնասիրման աշխատանքները, մնացած 13 հիդրանտները կուսումնասիրվի այս շաբաթվա ընթացքում։ 101 հիդրանտի նախագիծ նախահաշվի փորձակնությունը արձանագրությունը ուրբաթորվադրությամբ դեռ պատրաստ չէ։ Շին բարեկարգման վարչությունն էլի ձեր բլոկում է, հաջորդ գործակարգային զեկուցեք, երբ կտան այս փորձակնությունը։ Վարչական շրջանների ղեկավարներին հասարակական կարգի պահպանության ծառայությանը հսկողական 70 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում կազմվել է թվով 11 արձանագրություն, որից թվով 2-ը քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից, թվով 3-ը հասարակական կարգի պահպանության ծառայության կողմից, թվով 2-ը Աչաբնյակ և Արաբկիտ վարչական շրջանների կողմից և թվով 1-ական Դավթաշեն և Նորնոր վարչական շրջանների կողմից։ Այսքանը շնորհակալություն։ Անցնենք առաջ։ Քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 137 կատարման ժամկետ յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում 4 ռիսկայնության օբյեկտների մասով քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության կողմից ընդհանուր թվով 903 օբյեկտներից բաժանվել է ծանոթություն 559 օբյեկտների մասով։ Քանիսը 559-ը։ Ըստ վարչական շրջանների եւ երկրորդ եւ երրորդ ռիսկայնության աստիճանների, Աչաբնյակ վարչական շրջան 1027 օբյեկտներից 52 օբյեկտի մասով
Մալացիա Սեբաստիա վարչական շրջան 1014 օբյեկտներից 20 օբյեկտի մասով, կենտրոն վարչական շրջան 849 օբյեկտներից 11 օբյեկտի մասով, Էրեբունի վարչական շրջան 839 օբյեկտներից 36 օբյեկտի մասով, Արաբկիր վարչական շրջան 834 օբյեկտներից 66 օբյեկտի մասով, Շենգավիթ վարչական շրջան 809 օբյեկտների մասից օբյեկտներից 103-ի մասով է ծանուցվել, Դավթաշեն վարչական շրջան 567 օբյեկտներից 18 օբյեկտ, Նոր-Նորդ վարչական շրջան 565 օբյեկտներից 42 օբյեկտի մասով, Քանաքեռ Զեյթուն վարչական շրջան 497 օբյեկտներից 66-ի մասով, Ավան վարչական շրջան 357 օբյեկտներից 49 ծանուցում 40 օբյեկտի մասով, Նորք Մարաժ վարչական շրջան 254 օբյեկտներից 27 օբյեկտի մասով եւ Նուբարաշեն վարչական շրջան 137 օբյեկտներից 13 օբյեկտի մասով իրականացվել է ծանուցում։ Այսքանը շնորհակալություն։ Վարչական շրջաններ ինչ չի կատարվում։ Կարծում եմ նույն եկամուտների պատմությունն է, էլի։ Հիմա որ հարցնեմ ենթակայության տակ քանի աշխատող կա, բան վստահաբար ավելի շատ է լինելու, քան թե բան քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությունում։ Եթե չեք անելու, ասեք, որ չեք անելու, իմանաք էլ իմաց չկա էլի։ Ծանուցումը նշանակում է, որ տվել ենք, ստորագրել են, պարոն Ասատրյան։ Այո, պարոն Սահակյան։ Իսկ այս ծանուցումները, որ վարչական շրջանները տվել են, այս ծանուցումները ուղարկել են ձեզ, որ ծանուցված են։ Պարոն Սահակյան, թե պարզապես թվեր են տրամադրել։ Մասամբ կա, որ միայն թվեր է տրամադրված, կա, որ նաև ցանկերն է տրամադրվել, բայց նաև ամենակարևորը, որ պետք է այս ամեն ինչը լուսանկարվի և ներդրումի լակատար համակարգ։ Հա, դու այդ ամբողջը միս դա վարչական շրջաններ խնդիր կա, ինչ խնդիր կա, բարձրաձայն եք հասկանանք։ Անցնենք առաջ։ Կոմունալ տնտեսության վարչությանը Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությանը զգողական 77 զեկուցել Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կողմից 2023 թվականի ներդրումային ծրագրի շրջանակներում իրականացվելիք աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, ներկայացվել է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կողմից տարեկան ծրագիրը, բավականին ցավալուն քննարկել ենք եւ ընդունել ամբողջությամբ ծրագիրը։ 105 բազմաբնակարան բնակելի շենքերի մասով կիրականացվի էլեկտրականության մատակարարման բարելավման աշխատանքներ 18 կիլոմետր երկարությամբ ծավալով 3.4 միլիարդ դրամ ֆինանսական ծավալով։ Բարձր հզորության մալուխների փոփոխում 3.3 կիլոմետր, Բաշխիչ կայանների վերանորոգման 6 կայան Արաբկիր Շենգավիթ Աչափնյակ կենտրոն վարչական շրջաններում, տրանսֆորմատորային ենթակայաններից 15 ենթակայան հիմնանորոգում, կենտրոն Շենգավիթ Արաբկիր Նոր-Նոր Կերեբունի Աչափնյակ վարչական շրջաններում, տրանսֆորմատային ենթակայանների եւ Բաշխիչ ենթակայանների տանիքների նորոգում 6 հաստեներում Արաբկիր եւ Երեբունի վարչական շրջաններում եւ բազմաբնակարան շենքերի մուտքերի նորոգում 30 բազմաբնակարան շենքերում, առայժմ 8 բազմաբնակարան շենքերի 18 մուտքեր գույքագրված են եւ հաստատված, մնացածները կներկայացեն առաջիկայում։ Բավականին ծավալուն ծրագիր են ներկայացված, պարոն քաղաքապետ, ընդունել եւ հաստատել ենք։ Թույլ տվեք ներկայացնել ձեր հանձնարարությամբ նաեւ մյուս մատակարարների տարեկան ծրագրերը, որոնք քննարկել եւ ընդունել ենք։ Մենք ծավալի աշխատանք է սպասվում, պարոն քաղաքապետ, ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգում։ Քննարկումները ավարտել ենք Վիոլաջուր ընկերության, Երևանի տնօրինության եւ տարածքային զարգացման հիմնադրամի ծրագրերի իրականացման գրասենյակի հետ։ Ըստ այդմ 2023 թվականին Վիոլաջուր ընկերության կողմից 9 կիլոմետր ջրագծի կառուցում է նախատեսվում Մալացիա Սեբաստիա Էրեբունի Արաբկիր վարչական շրջաններում 1720 բաժանորդի համար, 1.1 կիլոմետր կոյուղագծի կառուցում, տարածքային զարգացման հիմնադրամի կողմից 93 կիլոմետր ջրագծի կառուցումն է, պարոն քաղաքապետ, ուրբաթ օրը արդեն ստացանք վերջնական
հայտարարությունը իրենցից 3500 բաժանորդի համար, հայտարարված է մրցույթը արդեն, Հաղթանակ եւ Սիլիկյան թղամասեր։ Հաղթանակ եւ Սիլիկյան։ Մենք 3-ը ունեինք, Հաղթանակ, Սիլիկյան եւ Խարբերդ, Հաղթանակ եւ Սիլիկյանների համար արդեն մրցույթը հայտարարված է Կապալի շինարարության 43% կնքեն պայմանագիր, այս տարի կմեկնարկի այս ծրագիրը, ավարտը 2024 թվականի կեսին։ Խարբերդի հարցում, պարոն քաղաքապետ, նախագիծը մանրամասն Շենգավիթ վարչական շրջանի ղեկավարի հետ քննարկել ավարտել ենք, խնդիր ունեն ծրագրերի իրականացման գրասենյակում ֆինանսական աղբյուրների ռեստրուկտուրիզացիա հետ կապված, դուք թվեք խորհրդակցությունից հետո ձեզ առանձին ներկայացնեմ իրենց առաջարկը։ Երևանի քաղաքապետարանի բյուջեի միջոցներով 6.3 կիլոմետր կոյուղագծի եւ հեղեղատարի կառուցման աշխատանքներ, մրցույթները հայտարարված են, շուտով կամփոփենք արդյունքները եւ մեկ առանձին ծրագիր շինբարեկարգման վարչության պատվիրատվությամբ, դա եղել է ձեր այցից հետո հանձնարարականը, մուշական թաղամասի կոյուղագծի կառուցման աշխատանքներն են, 120 բաժանորդի համար 4 կիլոմետր։ Հիմա մուշական կոյուղագծի թաղամասի կառուցման նախագիծը քննարկում է վիոլաջրի հետ, շատ դրական առաջարկ ունեն, կավարտենք եւ կներկայացնենք մրցույթի։ Ընդհանրապես, պարոն քաղաքապետ, ջրամատակարարման ջրահեռացման համակարգում 113 կիլոմետր ջրամատակարարման ծրագիր եւ 11.4 կիլոմետր ջրահեռացում ներառյալ հեղեղատարը, որը մեր բյուջեով է իրականացվելու։ Եվ ներկայացվել է Գազպրոմի կողմից տարեկան ծրագիրը, այն հարցը, որ քննարկվել է ձեր մոտ առանձին, պարոն քաղաքապետ, կառուցապատողներին գազամատակարարման համակարգով բավարարելու համար մեկնարկել է արդեն, նախորդ տարի ավարտվեց առաջին գազաբաշխիչ կայանից, Արինջից եկող 6.5 կիլոմետր գազատարի մուտքը Երևան քաղաք, Արաքիր վարչական շրջանով, մնացած վարչական շրջանների հետ կապված Մասիսից եկող գազատարի վերակառուցման, նոր գազատարի կառուցման աշխատանքների շինթույլտվությունը տրված է ձեր կողմից արդեն, հաջորդը գալիս է Նուբարաշեն գազաբաշխիչ կայանից նոր գազատար համակարգի կառուցումը։ Պարոն քաղաքապետ, բավականին ծավալուն աշխատանքներ է սպասում 23 թվականին բոլոր մատակարարների ներդրումային ծրագրերում, խնդրանքս եւ առաջարկս, որ վարչական շրջանի ղեկավարները սահմանեն լրջագույն հսկողություն այս բոլոր ծրագրերի իրականացման նկատմամբ, որակի եւ ինչու՞ չէ նաեւ շինարարության կանոնների պահպանման ուղղությամբ։ Հսկայական աշխատանք ունենք մատակարարների հետ կապված, բոլորը համաձայնեցված են, պարոն քաղաքապետ, ռոռոկման 3 ջրագծերը Դալմայի ջրանց, Կիսակովի փողոտա գրունտային հատվածի եւ Նորքի ջրանցից 2-ը մեկնարկել են, մյուսի վերաբերյալ դեռ տեղեկատվություն չունենք, հաստատ կմեկնարկի այս տարվա ընթացքում։ Այսքանը համառոտ, շնորհակալ եմ։ Շատ բարի, հարգելի գործընկերներ, վարչական շրջանի ղեկավարներ, կոմունալ վարչություն, մեր օպերատորները, գազի, բիոլայի, էցի, բավական մեծ աշխատանք ենք անելու, ես դա միշտ խնդիր ենք ունենում, երբ որ փորման աշխատանքներ են լնում, այնտեղ թողում գնում են, հա, հեցի կողմից հիմնականում, հա, մենք պատրաստական ենք օգնելու, քանի որ այս բոլոր խնդիրները Երևանն է վերաբերվում ու մենք ուզում ենք, որ լավ հոսանք ունենանք, լավ ջուր ունենանք, հա, դրա համար աշխատանքները։ Միևնույն ժամանակ բնակիչները, կարծում եմ, նույնպես պետք է մի փոքր դժվարություններին համակերպեն, որպեսզի կարողանանք այդ միջավայրը իրենց համար ապահովել, քանի որ քաղաքային միջավայրում դժվար է մեծ ծրագրեր իրականացնել առանց անհարմարություն ստեղծելով։ Բայց միևնույն ժամանակ կխնդրեմ, որպեսզի պատասխանատու ձևի մոտիկանանք այդ ամեն ինչին, մեկս մեկին օգնելով այդ խնդիրները հաղթարենք, գնանք առաջ։ Վարչական շրջանի ղեկավարներ, կոմունալ ձեր վարձությունները, կարծում եմ, փոփոխություն է եղավ, այնտեղ ինչ-որ մեկի մոտ ավելացել է, մեկի մոտ պակասել է, ես երեկ Շենգավիթ վարչական շրջանում էի, այտենց մի քանի կիլոմետր քայլել եմ ու բավականին խնդիրներ եմ տեսը, այդ որ քայլում եք, քայլու մի հետ միասին, կարծում եմ, կարելի է այդ խնդիրները նկատել, տեղում վերացնել, մասնավորի հետ կապված հիմնականում էլի, նույն Շենգավիթում այդ բանը շատ լավ որ սարքել են, բայց մայթը քայլումս դիմացը
ինչ-որ ծաղկաման է սարքել, այնտենց հա սիրուն է ծաղկամանը, բայց քաղաքացին գալիսով ծաղկաման հանդիպում։ Ու վստահ եմ, որ նմանատիպ խնդիրներ այլ վարչական շրջաններում է կա։ Մի հատ որ քայլեք, նկարեք, վստահաբար այդ խնդիրները լուծման համար գործիքներ է կատարված։ Հրատապերի գործիքն է, այլ ծրագրեր են, որոնք որ մրցույթ ենք հայտարարել, ունենք, չգիտեմ, կենտրոնացված է, պետք է հայտ տաք ու պարզապես հետևեք, որ այդ խնդիրները լուծվի։ Նենցոր կխնդրեմ ուշադիր լինեք, քանի որ մենք նույնպես ավտոմեքենաներից օգտվում ենք եւ շատ հաճախ տեսնում ենք փորված ինչ-որ տրանշեի այդտեղ ու պայմանական, չգիտեմ, 3 օրա, 4 օրա չեն աշխատում։ Այդտենց էլ չի լինում, էլի։ Այդ նաեւ պետքա մենք նաեւ հանձնարարական ունենք, պարոն Արեյան, չէ՞, նախ անցյալ տարվա ընթացքում կատարված աշխատանքների վերահսկողությունը, որ տեսնենք որտեղ է, որ այդ տրանշեները փորվել է եւ այդտեղ պայմանական խնդիրներ ունենք, հանձնարարականը 2703-ով եմ տեղափոխել, այսինքն այդ մասն են նայենք ու օպերատորներին եք խնդրեմ իրենց կապալարունների նկատմամբ վերահսկողություն անեն, որ չստացվի նույն տեղը 2-3 անգամ դուք գնաք, որպես ինչ-որ թերություններ վերացնեք։ Մենք պատրաստական ենք ձեզ օգնել, գործակարգավարականներից երևի ամենաշատ խնդիրները Վիոլա ջրում է, որպես այդպիսին, հա, ավելի մեծ քառակուսի մետր է, քանի որ գիտենք, որ ցանցը ընդհանուր առմամբ մաշված է եւ մեծ կապիտալ ներդրումներ է պետք, բայց իրար հետ փոխգործելով աշխատենք, որպեսզի կարողանանք հեշտ անցնել, համար եթե այդտենց մեծ շինարարություն ենք հիմա սկսելու, այդտենց քաղաքը կպարալիզացվի, պետք է ճիշտ գրագետ աշխարհակաց ունենանք։ Վարչական շրջանի ղեկավարներ, հանձնարարական այս ծրագրերը, որոնք որ կան ըստ վարչական շրջանների, պարոն Արեյան բոլոր վարչականներին ամեն մեկի մասով առանձին տակ, ինչ ծրագրերա նախորոգուն իմանան եւ անպայման վերահսկողություն իրականացնեն։ Եթե թույլ տաք, պարոն քաղաքապետ, միանշանակ ձեր հանձնարարականը ամենակարևոր կետին, որ երկու ծրագրերն էլ ջրամատակարարման ամենաբարձ ծրագրերն են, որտեղ գնում են տնային անհատական միացումների։ Իսկ դա ամենաշատ քանդում պահանջող աշխատանքն է։ Անհատական միացումները 3600 բաժանորդը քիչ թիվ չէ, դեռ սա խարբերտը մեջը չի։ Այնպես որ լայնածավալ քանդումներ են լինելու եւ պետք է շատ գրագետ վերահսկողություն։ Նախորդ հանձնարարականի հետ կապված, պարոն քաղաքապետ, դուք ինձ հանձնարել էիք, որ վերանայվի պայմանագրի տեքստը։ Պայմանագրերը կնքված են մարտի 1-ով, բոլոր մատակարարները ստորագրել են 12 վարչական շրջանների ղեկավարները։ 13 նոր կետով թարմացվել է պայմանագրի պահանջները։ Դրանք հիմնականում այն կետերն են, որոնք ձեր դիտարկումների, վարչականի ղեկավարի դիտարկումների, մեր դիտարկումների, մատակարարների դիտարկումների արդյունքում ի հայտ եկած այն խնդիրներն են, որոնք պահանջում էին պայմանագրով ամրագրում, այսինքն խոսքս վերաբերում է շինարարական աշխատանքներին ներկայացվող տեխնիկական պայմաններին։ Շատ մանրակրկիտ, պարոն քաղաքապետ, 13 նոր կետ ենք ներմուծել պայմանագրում, ստորագրել են 12 վարչականների ղեկավարները, եւ եթե վարչականի ղեկավարները ամենօրյա հսկողություն չսահմանեն, ներողամտություն եմ հայցում բոլորից, սա կմնա այդպես թղթի վրա։ Մենք մատակարարներին տրամադրել ենք եւ մատակարարներին առաջարկել են, որ իրենք բոլոր շինարարներին ծանուցեն այս պայմանները, որտեղ շինարարը գալիս ասում է, ես տեղյակ չեմ ձեր պայմանագրի։ Այնպես որ մեկնարկել է պայմանագիր ամսի 1-ից, եւ թույլ տվեք ներկայացնեմ, այս տարվա ընթացքում ընդամենը 14 արձանագրություն է կազմվել, որը շատ քիչ է որպես ցուցանիշ, 4-ը կոմունալ վարչության կողմից, մնացած 10-ը 3 վարչական շրջանի ղեկավարների կողմից։ Եթե այս տեմպով պիտի շարունակենք, մեր պայմանագիրը ուժը կկորցնի։ Խնդրանքս է եւ առաջարկս, որ հստակույնս հետևեն այս պայմանագրի կետերին, եւ մատակարարները գիտեն, պարոն քաղաքապետ, որ վարչական տուժի է ենթարկվելու անմիջական պատվիրատուն, այսինքն ընկերության ղեկավարը։ Սա արդեն մտել է ուժի մեջ, ձեր հանձնարարականը կատարված է։ Շատ բարի, հարգելի մատակարար կազմակերպության ներկայացուցիչներ, ոչ մի ցանկություն որպես այդպիսին չունենք, մենք իրար հետ գործընկերային աշխատում ենք, բայց միևնույն ժամանակ
ուզում ենք, որ ամեն ինչ կարգ ու կանոնով լինի, քանի որ ամբողջը ամեն ինչ կապ չունի դա ով է իրականացնում, վերջի պատասխանատուն որպես այդպիսին քաղաքապետարանն է, եւ եթե մեր մոտ իհարկե մեր մոտ էլ միգուցե կլինեն թերացումներ, ընդդրում եմ դրա մասին բարձրաձայնեք, եթե ինչ որտեղ, չգիտեմ, խնդիրներ կան, բարձրաձայնեք, փորձենք լուծումներ գտնենք համատեղ։ Շատ բարի, անցնենք առաջ։ Երկաղլույս ընկերության զգողական 138 զեկուցել Աբովյան պուրակի լուսավորությունն ապահովելու նպատակով լուսատուների ձեռքբերման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, լուսատուները Երևանում են արդեն կապալար կազմակերպության մոտ։ Ճիշտ եմ հասկանում, այն նոր չափորիչների համապատասխան լուսատուները։ Այո, լավ որակի լուսատուներ են։ Շատ բարի, հանձնարարականը կատարված է, անցնում ենք առաջ։ Առևտրի և ծառայությունների վարչությանը, հասարակական կարգի պահպանության ծառայությանը, վարչական շրջանների ղեկավարների, ոստիկանության Երևան քաղաքի վարչությանը, զգողական 86, կատարման ժամկետ, յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում բացօթի ապօրինի առևտուրը իրականացնելու դեպքերով կազմվել է վարչական իրավախախման վերաբերյալ 68 արձանագրություն, ընթացքում է գտնվում 25 վարչական վարույթ։ Այսքանով շնորհակալություն։ Շատ բարի։ Վերահսկողության վարչությանը, Երևան քաղաքի կառավարման տեխնոլոգիաների կենտրոն ընկերությանը, զգողական 95, կատարման ժամկետ, յուրաքանչյուր շաբաթ։ Պարոն քաղաքապետ, ծույլ թվականի մարտի 3-ից 10-ն ընկած ժամանակահատվածում վարչական շրջաններում թեժ գծի ծառայության հեռախոսահամարներով ստացվել է ուսումնասիրման ենթակա տվող 48 հեռախոսազանգ, որոնցից 35-ին տրվել է լուծում, իսկ 13-ի վերաբերյալ աշխատանքները դեռ ընթացքի մեջ են։ Ամենաշատ հեռախոսազանգերը ստացվել են նոր վարչական շրջանում, թվով 10։ Հաշվետու նույն ժամանակահատվածում քաղաքապետարանի աշխատակազմում թեժ գծի ծառայության հեռախոսահամարներով ստացվել է ուսումնասիրման ենթակա թվով 208 հեռախոսազանգ, դրանցից 152-ին տրվել է լուծում կամ պատասխանվել է քաղաքացուն, մնացած 56 հեռախոսազանգը դեռ ընթացքի մեջ է։ Նշված 208 հեռախոսազանգերից կոմունալ կենցաղային բնույթի են եղել 84-ը, որից աղբահանություն 12, տարածքի սանիտարական մաքրում 10, վերելակի անսարքություն 10, որից 5-4, նոր 6, դիտավորի խնդիր 9, ջրամատակարարում ջրագծի վթար 3, կոյուղու խնդիր 14, 40 հեռախոսազանգ վերաբերել է բնապահպանությանը, 28-ը քաղաքաշինական աշխատանքների վերահսկողությանը, որտեղ խնդրահարույց է եղել 7 հեռախոսազանգ, որտեղ են ունեցել առանց թույլտվության շինարարական աշխատանքներ, 12 հեռախոսազանգ վերաբերել է բարեկարգմանը, 9 տրանսպորտին, 1 բացօթի առևտրին, 4 հանրակրթությանը, 5 առողջապահությանը։ 208 հեռախոսազանգերից 40-ը վերաբերել է կենտրոն վարչական շրջանի, 43-ը Արաբգիր, 23-ը Նորնորք, 20-ը Շենգավիթ, 6-ը Աջապնյակ, 14-ը Մալացա Սեբաստիա, 15-ը Երևանի, 8-ը Քանաքեռ Զեյթուն, 7-ը Դավթաշեն, 1-ը Նորք Մարաշ, 3-ը Ավան, 28-ը Երևանի քաղաքապետարանի աշխատակազմին։ Շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն։ Շին բարեկարգման վարչություն, նաև մենք մոռացա ասել, Բյուզանդ մետրո 3-ում այնտեղ սանհանգույցների վերանորոգման աշխատանքներ կա, եւ ես պարոն Խաչատրյանին հանձնարարեմ, որ որոշ փոփոխություններ իրականացնեն, այդ հարցը մի հատ քննարկեք պարոն Խաչատրյանի հետ եւ առաջ տվեք։ Շատ բարի, շնորհակալություն հարգելի գործընկերներ, լավ աշխատանքային շաբաթ։